Կներեք, կարելի է մեկնաբանություն։ Ոստիկանը մոտեցավ մեզ, ներկայացավ որպես գնդապետ, անազգանոց չեմ հիշում, եւ ասեց, որ ճանաչում է մեզ, ինձ եւ Գոր Սարգսյանին նկատի ուներ, եւ ասեց, որ մեզ դիտում է որպես որ ասաց, որ հիմք չունենք մենք այստեղ լինելու, եւ պահանջեց, որ հեռանանք հավաքի վայրից։ Ինչ ցանող չեք եւ դիմորդ չեք, իրավունք չունեք այստեղ գտնվելու։ Մենք ասացինք, որ մենք ոչ մի ուղղորդելու նպատակ չունենք, ոչ մի, այսինքն, այս հավաքի ուղղությունը փոխելու նպատակ չունենք, ընդհանրապես եկել ենք մեր ներկայությամբ աջակցություն ցույց տանք դիմորդներին եւ ծնողներին։ Նա մեզ ասաց, որ մեզ ճանաչում է, եւ դրա համար մենք պետք է այստեղից գնանք, որտեղ օրենք ենք խախտում։ Եվ պահանջեց, եւ ժամանակ տվեց, չգիտեմ որ օրենքին հղում անելով չնե պարզաբանեց, որ այստեղից հեռանանք։ Խնդրում ուզում եմ, որ իրավիճակի աբսուրդը հասկանանք, եւ ցուցարարներից մի քանի օգու ասում եմ, որ դու իրավունք ունես ցույցին մասնակցել, հեռացնում են հղում արտակարգ դրությունը, մնացածին չգիտեմ։ Չգիտեմ, ճիշտ ասած, շատ անակնկալ էր ու աբսուրդ իրավիճակ է։ Ուղղակի հստակեցում, որ մենք այստեղ ենք աջակցելու մարդկանց, ովքեր իրենց կրթական իրավունքի համար են պայքարում։ Մենք շատ լավ գիտենք կրթական համակարգի խնդիրները, դրանց մասին բարձրացնում ենք, այստեղ ենք այսօր բացառապես մարդկանց, ովքեր իրենց կրթական իրավունքի համար են պայքարել ու աջակցելու, եթե որևէ բան կա, որ կարող ենք օգնել, դա որևէ մեր պահանջներից որևէ բան չենք ներկայացնում, չենք բարձրաձայնել, որևէ ձև չենք միջամտել, իրենք են ամբողջ ակցիայի կազմակերպիչները, եւ որպես ակցիայի մասնակիցներ եկել ենք, որ մասնակցենք այս ակցիային։ Ո՞նց է երկուսի մասով խնդրել ասել։ Այո, անձամբ մեզ երկուսին հրավիրեցին մի կողմ, եւ այո, կոնկրետ մեր երկուսին ասվեց, որ պետք է հեռանանք։ Հստակ նշվեց, որ մեզ ճանաչում են եւ մենք պետք է գնանք։ Չեմ ուզում կապեմ նրա հետ, որ չգիտեմ, Արայիկ Հարությունյանը կամ իշխանությունից ինչ-որ մարդիկ տեսել են եւ հրահանգել եմ, որ ընդդիմադիր հուսակցիան ներկայացուները թող հեռանան այդտեղից։ Հուսով եմ, որ նման բան չի եղել, ուղղակի ոստիկանը, չգիտեմ, իրավիճակին չէր տիրապետում եւ իր պաշտ։ Մենք չենք պատրաստվում հեռանալ, բայց ես խնդրում ենք, որ հետևեք իրավիճակին, որովհետեւ չգիտեմ, շատ սպառնալից էր հնչում, որ ասեց ժամանակ, բայց չլսեցի ինչ-որ։ Չէ, ասեց ժամանակ, ասեց ձեր ժամանակ եմ տալիս։ Ահա, ձեր ժամանակ եմ տալիս ասեց։